Սրա մարեմ ասում։ Այո, լսում եմ։ Ես ձեր դեմքը կարամ չնկարեմ, ինձ ոստիկանությունն է հիմա դիմում եւ ասում է, որ խնդրում եմ կրկնեք։ Ես քիչ առաջ ձեզ ասացի բարտոլի չեմ, ես մեկ անգամ կրկնեմ։ Որեն ոստիկանը պնդում է, որ քաղաքացին ակցիա անելու իրավունք չունի։ Դուք հաստատում եք, պարոն ոստիկան։ Եթե հիմա ձեր ակցիան չդադարեցնեք, ստիպված կլինեմ։ Ես ակցիա անում եմ որպես քաղաքացի, մենակով եմ, եթե ընդունում եք դա որպես ակցիա, ես իմ բողոքն եմ եկել իմ կառավարությանը հայտնելու։ Եթե իմ կառավարությունը չի ուզում ինձ լսել, հա, ուրեմն բարետի որոշում, անշուշտ, անշուշտ։ Տեղաշարժում եմ թերթիկը։ Ուրեմն ժողովուրդ, նոր իրականության մեջ, ուրեմն բարետը որոշում է, որ մենք ակցիա չենք կարող անենք, բայց բարետը նաև որոշել է, որ մենք պիտի վճարենք կոմունալներ, կամ պիտի մնանք մեր տներում, կամ պիտի այսպես ամեն ձև ինչքան ուժ ունենք, վնաստանք մեր ընտանիքներին, մեր եղած շեղածին։ Հիմա կառավարությունը մեզ չի ուզում լսի, որտեղ ակցիան իրան այսօր հետաքրքիր չի ա երևի եւ ուղարկում է ոստիկանությունը, որ պատշաճ իր։ Չէ, ես չեմ անջատում իմ հեռախոսը, պարոն ոստիկան։ Համեցեք, համեցեք, ընթերնելի ա։ Թերթիկը։ Թերթիկը հեռախոսի մեջ ա, ես կարամ իմ ան։ Ուրեմն շատ բարի, շատ բարի, արձանագրեք վարչությունը, որը ես բողոքարկելու եմ, որ դու քաղաքացուն այսօր թույլ չեք տալիս ակցիա իրականացնելու։ ես մի մեքենայի պարոն Սասուն Միքայելյան, քաղաքացուն այսօր խանգարում են ակցիա անել, պարզվում է, հարգելիս մի հատ լուծում տվեք այս հարցին։ Սասուն Միքայելյան, այսօր քաղաքացուն ուզում են օրոր են անի մաստերը։ Իգորը հանգիստ լինի։ Պարոն Սասուն Միքայելյան, խնդրում եմ մի հատ միջամտ ձորից։ Պարոն Սասուն Միքայելյան, խնդրում եմ, աղաշում եմ ձեզ, միջամտեք այս հարցը։ Պարոն Սասուն Միքայելյան, հանգիստ ճանապարհից։ Հանգիստ, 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 Անդա մի մտրել էի։ Սո։ Հանգիստ մի դիմադրի։ Հերուգն հապ։